Բարև ձեզ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ուսանողներ, աշակերտներ, հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք շնորհավորել մեզ բոլորից եւս մեկ անգամ Հայաստանի անկախության 29-րդ տարեդարձի առիթով եւ ուզում եմ ընդգծել, որ օգտվելով կառավարության որոշման ընձեռած հնարավորությունից եւ հաշվի առնելով այսօրվա մեր ներկայացման բացառիկ բնույթը, ես այսօր ինձ թույլ եմ տալիս առանց դիմակի ելույթ ունենալ եւ նույն ժամանակ մեզ բոլորիս հիշեցնելով հակահամաճարակային կանոնները պահպանելու անհրաժեշտությունը եւ այսպես ես ներկայացնում եմ Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարությունը։ Նախ ինչու է անհրաժեշտ ունենալ այսպիսի ռազմավարություն։ Ես այս հարցին կփորձեմ պատասխանել այսօրվա տեսակետից եւ եկեք այսօրվա իրականությանը նայենք 30 տարի առաջվա աչքերով։ Արդյոք մենք այն ժամանակ մեր մտապատկերում կամ մեր օրակարգում ձևակերպել ենք միտք, թե ինչպիսին ենք մենք պատկերացնում Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականին։ Ցավոք, պիտի արձանագրեմ, որ մեր իրականության մեջ առնվազն պետական մակարդակում, առնվազն 30 տարվա կտրվածքով այդպիսի ռազմավարություն չի եղել։ Եվ սա գուցե նաև պայմանավորում է մեր այսօրվա բազմաթիվ խնդիրները։ Ես կուզենայի, որպեսզի ռազմավարության գործնական նշանակությունը ավելի պարզ լիներ, ես կուզենայի ռազմավարության նշանակությունը սեղմել եւ գործնական նշանակությունը սեղմել եւ հասնել մեկ օրվա կտրվածքի։ Պատկերացրեք, այդ 30 տարին մենք սեղմում ենք մեկ օրվա մեջ եւ այդ մեկ օրը առավոտյան արթնանում ենք եւ մենք չգիտենք ուր գնալ այդ մեկ օրվա ընթացքում, այսինքն չգիտենք մեր անելիքը եւ ինչ կլինի այդ պարագայում։ Այդ պարագայում մենք կմնանք նույն կետի վրա եւ մենք ըստ էության տեղապտույտի իրավիճակում կհայտնվենք։ Եվ հետեւաբար ռազմավարությունը Հայաստանի վերափոխման 30 տարվա ռազմավարությունը շատ կարևոր է մեզ համար հասկանալու համար, թե մենք ինչ ենք ուզում, ուր ենք գնում եւ ինչպիսին ենք պատկերացնում մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունը 2050 թվականին։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ ռազմավարությունը ունի եւ պիտի ունենա գործնական նշանակություն եւ այդ գործնական նշանակությունը ես ուզում եմ ցույց տալ այս կառուցվածքի մեջ եւ այս կառուցվածքի վրա ի վերջո կփորձեմ նաեւ ներկայացնել այդ մեկ օրվա կտրվածքով։ Ռազմավարությունը, որի նշանակությունը պիտի լինի գործնական, ունի գաղափար, ունի տեսլական, ունի գործողություն։ Եվ եթե այս տեսլականը մենք կառուցվածքը փորձենք տեղայնացնել մեր այսօրվա հանդիպման մեկ օրվա ընթացքում, մեկ օրվա կտրվածքով, ուզում եմ ցույց տալ դրա գործնական արտապատկերումը մեր այսօրվա հանդիպման վրա։ Մի քանի օր առաջ կամ չգիտեմ երբ կոնկրետ ձեզնից գուցե տարբեր օրերի ձեզ առաջարկվել է գաղափար։ Այսօր այստեղ ներկա գտնվել Հայաստանի 2050 թվականի ռազմավարության ներկայացմանը։ Այսինքն այդ գաղափարը կարող էր ծագել ձեր մոտ, տվյալ դեպքում ձեզ այդ գաղափարը առաջարկվել է եւ դուք հրավիրվել եք։ Եթե չլիներ այդ գաղափարը, ձեզնից որևէ մեկը այստեղ ներկա չէր լինի, որովհետև այդ գաղափարով է, որ դուք առավոտյան, երբ որ արթնացել եք, իմացել եք, որ այսօր պետք է Մատենադարանում այս միջոցառմանը մասնակցել։ Բայց դա միայն գաղափար է, որն է տեսլականը։ Տեսլականը ինքը կառուցված է մի քանի բաղադրիչներից։ Դուք իմացել եք, որ օրինակ ժամը 11:30 գուցե պետք է լինեք Մատենադարանում։ Դուք իմացել եք, պատկերացում եք ունեցել, թե ինչ հագուստով պետք է լինեք մոտավորապես։ Մի բան հաստատ իմացել եք, որ պետք է լինեք դիմակներով։ Եվ դուք պետք է ներկայանաք կոնկրետ ժամի, կոնկրետ տեղում
գաղափարի նկատմամբ հետևողական լինելու մասին եւ հետեւաբար դուք ձևավորել եք ձեր տեսլականը այստեղ լինելու մոտավորապես ժամը 11:30 որոշակի հագուստով եւ պետքա մոտենակ որոշակի մուտքից ենթադրում եմ եւ գործողությունը սրանից բխել է արդեն գործողությունը եղել է այն որ դուք որոշել եք որ հարային տրանսպորտով գուցե տաքսիով գուցե ձեր որևէ ընկերոջ կամ որևէ մեկը գուցե իր ծնողին կամ որևէ մեկը իր անձնական մեքենայով վերեկացել եւ եկել հասել այստեղ այդտեղ գործողությունը տեսլական իրագործելու եւ գաղափարի հետևից գնալու ամեն մեկի պարագայում կարող է լինել տարբեր եւ հետեւաբար 2020-2050 թվականի մեր ռազմավարությունը ունի նույն կառուցվածքը ես ուզում եմ ասել որ այս ռազմավարության տակ լինելու է եւ կա գաղափար որի վերաբերյալ մենք այսօր կխոսենք հետո կա տեսլական հետո կա գործողություն իսկ այս գործողության տակ արդեն լինելու են կառավարության կոնկրետ որոշումներ եթե շատ պատկերավոր ասենք այս պայից սկսած կառավարության ցանկացած գործողություն եւ ցանկացած որոշում պետք է միտված լինի այս գաղափարի տեսլականի իրագործմանը ուղղված գործողությունների այսինքն մենք այսօր ցանկացած որոշում որ կատարում ենք իրականացնում ենք պետք է մեզ համար պարզ լինի թե այդ որոշումը ինչպիսի գործողություն է դառնում որը իրականացնում է այն տեսլականը որը պիտի ծառայի այն գաղափարին որը դրված է մեր ռազմավարության հիմքում եւ հետեւաբար քանի որ շատ կարեւոր է նաեւ արձանագրել որպեսզի քաղաքական շահարկումներից զերծ մնան կարող է հարց ցակել թե ինչու է այս կառավարությունը ներկայացնում 2050 թվականի ռազմավարություն միթե սա նշանակում է որ կառավարությունը համարում է որ այս մեծամասնությունից այս կառավարությունը անխուսափելիորեն պիտի գոյություն ունենա մինչև 2050 թվականը իհարկե ոչ որովհետև մենք ընկալում ենք ռազմավարությունը Հայաստանի վերափոխման ռազմավարությունը ոչ թե ոչ միայն կառավարության որևէ կառավարության գործողություն այլ մենք ընկալում ենք Հայաստանի վերափոխման ռազմավարության մշակումը եւ իրագործումը մենք պատկերացնում ենք որպես համազգային շարժում որտեղ իհարկե շատ կարևոր դեր ունի պետական առաջնորդությունը որտեղ իհարկե պետք է ներգրավվեն մասնագիտական շրջանակներ եւ իհարկե որ կարևոր է այս ռազմավարությունը պետք է ժողովուրդը իրենը համարի մարդիկ իրենը պետք է համարեն բայց ինչ է ռազմավարությունը շատ կարևոր է հասկանալ թե ինչ է ռազմավարությունը եւ ինչ չէ ռազմավարությունը եւ ահա այստեղ մենք դա ցույց ենք տալիս սա տեսլականի վրա հիմնված հավակնություն է ոչ թե կանխատեսելի պարտավորություն եւ պլան այսպիսով մենք ձևակերպում բարձրաձայնում ենք մեր հավակնությունը որը եթե մի քիչ ավելի ոչ պաշտոնական լեզվով ձևակերպելու լինենք գուցե կարելի է ձևակերպել նաեւ որպես երազանք սա ոչ միայն փոփոխություններ են պետական կառավարման համակարգում այսինքն սրանք ոչ միայն ենթադրում են ինչ որ կառուցակարգերի կանոնակարգերի օրենքների փոփոխություն այլ այս փոփոխությունը պետք է խորքային առումով տեղի ունենա հանրության շրջանում մեզնից բոլորի մոտ մեր մտքերում մեր հոգիներում մեր վերաբերմունքի մեջ հաջորդը ոչ միայն բնականon իներցիոն լավարկում այլ ավելացված արժեքի բազմապատկման միտում մենք հույս ունենք որ այս երազանքի եւ այս մտավոր փոփոխությունների արդյունքում մենք կարողանանք հասնել թռիչքաձև զարգացման եւ իհարկե շատ կարեւոր է կենթանի գործընթաց ոչ թե ստատիկ փաստաթուղթ սա կապ ունի իմ ասած քաղաքական կոմպոնենտի հետ որովհետեւ այս փաստաթուղթը այս ռազմավարությունը այնպես չի որ ինքը մինչեւ 2050 թվականը պետք է ճշգրիտ նույն կերպ մնա որովհետեւ ինչպես նախորդ սլայդում ցույց տվեցինք այստեղ պետք է տեղի ունենա այս ամեն ինչի շուրջ քննարկում որը կարող է ժողովրդի որոշմամբ այդ թվում ընտրությունների արդյունքների արտահայտման որոշակի վերափոխումներ ապրել եւ հաջորդ կետը որը շատ կարեւոր է այս ռազմավարությունը ոչ միայն բարեփոխումների մասին է այլև փոխապկերպումների մասին է մենք պետք է
տեսնենք ռեալ փոփոխությունների process։ Եվ այդ փոփոխությունները, ինչպես ասացի, պետք է տեղի ունենան բոլոր շերտերում եւ բոլոր տեղերում, այդ թվում հարային հարաբերությունների, ինչպես սիրում եմ ասել, Հայաստանի Հանրապետության կամայական երկու քաղաքացիների հարաբերություններում այս ռազմավարական փոփոխությունները պետք է արտահայտվեն։ Եվ հիմա հաջորդ հարցը հետևյալն է, թե ինչ գաղափարական հենք ունի այս փոփոխությունները։ Մենք ընկալում ենք, որ այս փոփոխությունները հիմնված են հետևյալ գաղափարի վրա, մեր ազգային արժեքների, մեր ազգային նպատակների, հանրային պահանջարկի եւ շատ կարեւոր է հասկանալ, թե որն է վերջնական նպատակը այս վերափոխման, ինչ խնդիր ենք մենք դնում մեր առաջ։ Եվ հետեւաբար առաջին հատվածին անդրադառնալով, որպես գաղափարական հիմք, ես կուզենայի նշել իհարկե ամենակարևոր գաղափարական հիմքը վերջերս ընդունված ազգային անվտանգության ռազմավարությունն է, եւ որի առաջաբանում մենք արձանագրել ենք, իմիջայլոց, կարծում եմ մեր պատմության մեջ առաջին անգամ մենք արձանագրել ենք, թվարկել ենք մեր ազգային արժեքները, որոնք են մեր ազգային արժեքները, որովհետև երրորդ հանրապետության պատմության եւ ընդհանրապես մեր պատմության մեջ շատ է եղել խոսակցություն ազգային արժեքների մասին, ընդհանուր բանավեճեր, բայց երբեք էլ մենք չենք նստել եւ ձևակերպել, որ մեր ազգային արժեքները սրանք են, սրանք են, սրանք են։ Եվ ահա ազգային անվտանգության ռազմավարության նախաբանում մենք ունենք թվարկումը մեր ազգային արժեքների, որ էլի կենթանի փաստաթուղթ է։ Շատ հնարավոր է այստեղ էլի նույն քննարկման տրամաբանության մեջ լինեն լրացումներ, բայց կոնկրետ 2050 թվականի ռազմավարության տեսանկյունից մենք առանձնացնում ենք 4 առաջնորդող արժեքներ, որոնք պիտի գործառնական եւ գործնական նշանակություն ունենան այդ ռազմավարությունը իրականացնելիս։ Եվ այստեղ մկեցված է, բայց ավելի մանրամասն առաջին այդպիսի արժեքը, որը ես կուզենայի նշել, հայոց պետականությունն է, մեր պետականությունը, ինչու, որովհետև պետականությունը մեր միակ գործիքն է, որ մեզ հնարավորություն է տալիս մեր ճակատագրի վերաբերյալ կայացնել որոշումներ։ Այսինքն ունենալ պետություն նշանակում է ունենալ հնարավորություն սեփական ճակատագրի վերաբերյալ կայացնել որոշումներ եւ ինչպես ազգային անվտանգության ռազմավարությունում մենք պետականությունը ընկալում ենք որպես առանցքային արժեք եւ շատ կարեւոր է արձանագրել, որ պետականության, հայոց պետականության հավիտենականությունն է այն գործնական խնդիրը, որը մենք պետք է լուծենք, բայց դրան դեռ կանդրադառնանք։ Երկրորդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք կրթությունը, որովհետև կրթությունն է միակ գործիքը, որը հնարավորություն է տալիս ճանաչել մեր խնդիրները եւ գտնել դրանց լուծումները։ Այսինքն առանց կրթության մենք չենք կարող ընկալել ի վերջո որն է մեր խնդիրները։ Առանց կրթության մենք չենք կարող հասկանալ, թե ամենապարզագույն խնդիրները, որոնք երկար տարիներով ինչու չեն լուծվում այդ խնդիրները։ Կրթությունն է այն անկյունակարը, որով մենք կկարողանանք ճանաչել մեր խնդիրները եւ որ շատ կարեւոր է գտնել դրանց լուծումները։ Հաջորդ առանցքային արժեքը անհատը։ Ինչու անհատը, որովհետև անհատն է միակ սուբյեկտը, որ ձևավորում է ընտանիք, որը մենք համարում ենք ազգային արժեք, որը ձևավորում է հանրություն, որը ձևավորում է ժողովուրդ եւ որը ձևավորում է պետություն։ Այսինքն իմիջայլոց ասեմ, որ ես այս անհատական ջանքի արձանագրումը համարում եմ ըստ էության այսօր, եթե կարելի է ասել, տիրապետող գաղափար Հայաստանի Հանրապետությունում, որովհետև ես այս առումով Հայաստանի պատմությունը բաժանում եմ երկու խմբի, 18 թվականից երկու մասի, 18 թվականից առաջ եւ 18 թվականից հետո։ 18 թվականից առաջ կամ ավելի ճիշտ 18 թվականից հետո ինչ տեղի ունեցավ։ Ի վերջո, երբ որ մենք խոսում ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության մասին, ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ մի շատ պարզ բան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին անհատը հասկացավ, որ ինքը որոշիչ ուժ է։ Ինքը որոշիչ ուժ է։
Միջև այդ որոշիչ ուժի մասին ընկալումները հավաքական էին ավելի շատ, որը իմիջայլոց սխալ չի։ Ժողովուրդը, հանրությունը, պետությունը իրենք ի վերջո վճռորոշ ուժ են, բայց այս ընդգծման մեջ կա մի շատ կարևոր տրամաբանություն։ Անհատներից է բաղկացած ժողովուրդը, հանրությունը, եւ հետեւաբար ժողովրդի եւ հանրային վարքագիծը մեծապես պայմանավորված է անհատի վարքագծից։ Հետևաբար հանրային փոփոխությունները մեծապես կախված են անհատի փոփոխությունից եւ հետեւաբար հաջորդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք անհատին։ Եվ ի վերջո մեր 4-րդ առաջնորդող արժեքը մենք համարում ենք աշխատանքը, որովհետև աշխատանքն է միակ գործիքը, որ հնարավորություն է տալիս իրացնել կուտակված ստեղծարար ներուժը։ Իմիջայլոց ասեմ, որ ես շատ խորքային եւ լուրջ կապ եմ տեսնում աշխատանքի եւ կրթության միջեւ, որովհետև ի վերջո կրթությունը նույնպես աշխատանք է եւ աշխատանքը այն միջոցն, այն գործիքն է, որը մեզնից յուրաքանչյուրին հնարավորություն է տալիս իրացնել կրթության ընթացքում կուտակված ստեղծարար ներուժը։ Եվ եթե մենք որոշակի կրթություն ունենալով, ընդ որում կրթություն չենք հասկանում պարտադիր բարձրագույն կրթություն, դա կարող է լինել մասնագիտական կրթություն, դա կարող է լինել ինքնակրթություն ի վերջո։ Բայց եթե մենք այդ կրթության արդյունքում մտնում ենք աշխատանք, իրացնելու մեր կողմից կուտակված ստեղծագործական ներուժը եւ մենք գոհ չենք մեր աշխատանքի արդյունքում ձեռք բերածից, մենք պետք է վերադառնանք դեպի կրթություն։ Միայն կրթությունն է, որ իմիջիայլոց կրթությունն է, որ մեզ հնարավորություն կտա։ Օրինակ դուք լսած կլինեք Հայաստանում, ես օրինակ բազմիցս եմ լսել, երբ որ ասում են առավոտից երեկո չարչարվում ենք, բայց որևէ արդյունք չենք կարողանում ստանալ։ Այս իրավիճակում յուրաքանչյուր անհատ, երբ որ իր աշխատանքը չի տալիս ստեղծարար ներուժի իրացման բավարարվածություն, յուրաքանչյուր անհատ պետք է վերադառնա կրթության, որովհետև կրթությունը պիտի իրեն բացատրի ինչու է, որ ինքը առավոտից իրիկուն աշխատում է, բայց ինքը չի հարստանում։ Եվ իհարկե այս process-ում պետությունը ունի շատ կարևոր նշանակություն, որովհետև կառավարությունը պետք է կարողանա վարել այնպիսի քաղաքականություն, որ իրենից կախվածը անի, որպեսզի կրթության, անհատական ազատությունների եւ զարգացման միջոցով մարդը ունենա աշխատանքով իր ստեղծարար ներուժը իրացնելու հնարավորություն։ Եվ այսպիսով առաջ գնալով հաջորդ խնդիրը գաղափարական հենքը, որ դրված է մեր ռազմավարության հիմքում, մեր ազգային նպատակներ են, որը նույնպես ձևակերպված է ազգային անվտանգության ռազմավարության մեջ, այդ փաստաթղթում դուք կարող եք ունենալ, եւ մենք 2020-2050 ռազմավարության համատեքստում ընդգծում ենք մի քանի առաջնորդող նպատակներ։ Առաջին, ինչպես ասացի, պետության հավիտենականությունն է։ Հայկական պետականության հավիտենականության համար անհրաժեշտ գաղափարական, անվտանգային, հանրային, քաղաքական, իրավական, տնտեսական, ժողովրդագրական, միջազգային, կրթական, ինտելեկտուալ, մշակութային, ինստիտուցիոնալ պայմանների ապահովումն է։ Այսինքն, այս ռազմավարության կարևորագույն նպատակներից մեկը հետևյալն է, որ մենք Հայաստանի պետականության հավիտենականությունը ապահովելու համար մեզ բաժին հասած այս ժամանակահատվածում կարողանանք մեր խնդիրը լուծել։ Սա շատ կարևոր է, որովհետև այո, մենք մի սերունդը ապրում է, ենթադրենք, ինչ որ ժամանակաշրջան, բայց մենք շատ կարևոր է առավել ևս պետականության համատեքստում, որ մենք մեր այսօրվա գործառույթը ընկալենք ոչ միայն մեր եւ մեր երեխաների կյանքի տրամաբանության մեջ, այլև ընկալենք որպես շատ, որպես հազարամյա, մի քանի հազարամյա ժողովուրդ, մենք պարտավոր ենք մեր այսօրվա անելիքը ընկալել մի քանի հազարամյակի կտրվածքով։ Եվ այսօր առավոտյան հրապարակված իմ շնորհավորական ուղերձում ես հենց այդ միտքն էի փորձել փոխանցել, որ մենք այսօր պետք է մտածենք 29-րդ տարեդարձին անկախության, թե ինչ են արձանագրելու անկախության 100-ամյակը նշող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։
Եվ նախ պետք է այդ Հայաստանի Հանրապետությունը լինի։ Եվ երկրորդը, այդ պետության գոյության համար բոլոր գաղափարական, անվտանգային, քաղաքական, իրավական, ժողովրդագրական, մշակութային ինստիտուցիոնալ պայմանները մենք պետք է ստեղծենք եւ հետեւաբար այս ռազմավարության նպատակը մեզ դնելն է այդ ռելսերի վրա, որ մեր այսօրվա աշխատանքը միտված լինի ոչ միայն այս տարվա, ոչ միայն հնգամյակի, ոչ միայն ընդհանուր միջև 50 թվականը, այլև շատ ավելի երկար կտրվածքով։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության քաղաքացիության եւ քաղաքացու արժեվորումը։ Մենք պետք է խնդիր դնենք, ի վերջո ինչի համար է պետականությունը։ Պետականությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության եւ երջանկության ապահովումը եւ պաշտպանությունը իրականացնելու համար է։ Եվ շատ կարեւոր է, որ մարդու քաղաքացու անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունն ու երջանկությունը մենք համարում ենք ռազմավարական նպատակ։ Հաջորդ խնդիրը հայ ժողովրդի ազգային պետական ինքնության, ինքնուրույնության եւ ինքնիշխանության պահպանումը եւ զարգացումը, ներառյալ ազգային ինքնության վերականգնումը եւ զարգացումը, ազգային ինքնագիտակցությունից հեռացած եւ հեռացող հայության շրջանում, հայության շրջանում հայոց լեզվի իմացության մակարդակի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցողների թվի էական մեծացնելու շնորհիվ։ Այս տեքստը շատ պարզաբանման կարիք չունի, ամեն ինչ պարզ գրված է, բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել առաջին տողի վրա, երբ որ մենք ինքնություն ասելով հասկանում ենք ազգային պետական ինքնություն։ Սա իհարկե փիլիսոփայական խնդիր է եւ շատ դեպքերում դուք վերնագրերի, բանավեճերի, քննադատությունների, փաստարկումների եւ հակափաստարկումների մեջ միշտ չի որ նկատվում է մի շատ կարեւոր նրբություն։ Ի վերջո մեր ինքնությունը ունի շատ կարևոր առանձնահատկություն։ Գիտեք, մենք պատմության ընթացքում մենք եղել է երկար ժամանակ, երբ որ մենք փուլ էր, երբ որ մենք ունեցել ենք պետություն, երկար ժամանակ, երբ որ մենք չենք ունեցել պետություն։ Եվ կարող է ձեզ անակնկալ թվալ, բայց այսօրվա բանավեճերի խորքում եւ հիմքում, այն բանավեճերի մասնավորապես, որ ընթանում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության գործունեության կոնտեքստում շատ կարեւոր է ընկալել այդ բանավեճի գաղափարական հիմքը։ Այդ բանավեճի մեջ կա երկու ինքնության բանավեճ։ Պետական ինքնության, այն ինքնության, որ ձևավորվել է մեր պետականություն ունենալու շրջանում, եւ այն ինքնության կամ այն ազդեցության, որ այդ ինքնությունը կրել է պետականություն չունենալու ընթացքում։ Այս այդ բանավեճի առանցքը եւ հետեւաբար մեր նպատակը ոչ միայն մեր ինքնությունը ուժեղացնելն է, մեր նպատակը այդ ինքնությունը անշրջելիորեն դարձնել ազգային եւ պետական։ Եվ այս ձևակերպման շուրջը այսօր Հայաստանի Հանրապետությունում ընթանում բանավեճ, այդ բանավեճին մենք դեռ կանդրադառնանք։ Եվ իհարկե համահայկականության առանցքը համահայկական ներուժի համախմբումը ազգային նպատակների իրագործման շուրջ, հանուն ազգային արժեքների պահպանման եւ զարգացման, օրենքի եւ իրավունքի վրա հիմնված ազգային համերաշխության հաստատումը։ Իմիջայլոց համահայկական ներուժ ասելով սովորաբար հասկանում են Հայաստան, Արցախ, Սփյուռք մարդկային ներուժի, մեր ազգային ներուժի համախմբումը եւ ներգրավումը ազգային պետական խնդիրների լուծման մեջ։ Դա ճիշտ է եւ դա այդպես է 100%-ով։ Բայց մենք Հայաստանի Հանրապետությունում այսօր ունենք բացի Սփյուռքը, Սփյուռքի այդ բանավեճ չկա, դա շատ կարևոր հարց է եւ դա այս վերնագրի ներքո է։ Բայց մենք Հայաստանի ներսում էլ ունենք այդ խնդիրը, որտեղ ես դրա մասին մի քանի անգամ եմ խոսել եւ դա նույնպես շատ կարևոր բանավեճ է կանանց եւ տղամարդկանց ներուժի հավասար ներգրավումը ազգային պետական խնդիրների լուծման գործում։ Այսօր ես բազմիցս ասել եմ եւ իմիջայլոց այդ տեղեկատվությունը, այսինքն պաշտոնական մակարդակով այդ տեղեկատվությունը արձանագրվել է նույնիսկ հեղափոխությունից առաջ, մեր բնակչության մեծամասնությունը կանայք են, բայց
բազմաթիվ հանգամանքների, ձեզ հայտնի հանգամանքների բերումով այսօր Հայաստանի Հանրապետությունում կանանց ներուժը բոլոր ոլորտներում ամբողջական չի ներառված եւ չի դրված հանրության եւ պետության զարգացման հիմքում։ Սկսած զինված ուժերից, շարունակած տնտեսությամբ, շարունակած պետական կառավարման համակարգով։ Եվ շատ կարևոր է, որ այստեղ մենք այս վերնագրի ներքո հասկանանք ոչ միայն աշխարհասփյուր հայությունը, այլև աշխարհասփյուր հայության այդ թվում Հայաստանի այն հանրային սեգմենտներին, մասնավորապես կանանց, որոնց ներուժը ամբողջապես ներառելու հնարավորություն կա, բայց ինստիտուցիոնալ մեխանիզմներ եւ հանրային համաձայնություն չկա։ Եվ շատ կարևոր է օրինակ, ելի ասում եմ, զինված ուժերում բոլոր ոլորտներում մենք կանանց ներուժը ակնհայտորեն ամբողջական չենք օգտագործում եւ մեզ համար ռազմավարական խնդիր է այդ ներուժի ամբողջական ներգրավումը։ Եվ ի վերջո այս ռազմավարության հիմքում պետք է լինի նաեւ բացի քաղաքական այս երկու գաղափարական հենքը ես երբ որ ներկայացրի, դա ինչ որ առումով հանրային պահանջարկի եւ քաղաքական առաջնորդության իհարկե արտահայտություն է, բայց շատ կարևոր է արձանագրել, թե հանրությունը ինքը ինչ է ակնկալում, ինչ երկրում է ինքը ուզում ապրել։ Եվ մենք հանրային պահանջարկը հասկանում եւ ձևակերպում ենք այսպես։ Մենք, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ուզում են ապրել երջանիկ մեր կենսական շահերի կենտրոն Հայաստանում, որը կլինի անվտանգ, արդար, ազատ, արժանապատիվ եւ առաջադեմ։ Ես այստեղ շատ մանրամասն չեմ անդրադառնա, բայց զուտ ռազմավարության կառուցվածքի առումով ես ուզում եմ արձանագրենք, որ հենց ռազմավարության մեջ մենք ունենք անվտանգ հասկացության ձևակերպում։ Շատ կարևոր է ձևակերպել, թե մենք ինչ ենք հասկանում անվտանգ ասելով, որտեղ անվտանգության մասին էլ կարող են տարբեր պատկերացումներ լինել։ Արդարություն ասելով, ու արդարությունը ոնց որ թե այն պարագան է, չնայած մյուս պարագաները նույնպես ազատ, արժանապատիվ եւ առաջադեմ։ Մենք սա անվանում ենք 5 այերի սկզբունք եւ ձևակերպում ենք մեր հաջորդ ռազմավարության հիմքում դրված գաղափարական հենք։ Եվ ի վերջո մենք ասացինք արդեն, որ զանգվածային վերափոխում պետք է իրականացվի այս ռազմավարության շրջանակներում, որն է ռազմավարական վերափոխման կոնկրետ իմաստը եւ նպատակը։ Մենք դա ձևակերպում ենք այսպես. վերափոխենք միլիոնավոր արհատների վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Այսինքն ռազմավարական կարևորագույն գաղափարը, իմաստը միլիոնավոր անհատների վերաբերմունքը Հայաստանի հանդեպ փոխելն է։ Ովքեր են այդ անհատները։ Այստեղ կա երկու բաժին, մի մասը վերաբերվում է մեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, հայերին, որտեղ մենք պատկերացնում ենք, որ մենք մեր վերաբերմունքը Հայաստանի հանդեպ պետք է փոխենք որպես պետություն, այսինքն մենք պետք է Հայաստանի Հանրապետությունը եւ պետական կարգը ընկալենք որպես մեր կողմից սահմանված, պայմանավորված։ Օրինակ, մեր վճարած հարկերին, մեր ունեցած պարտավորություններին եւ մեր ունեցած իհարկե իրավունքներին։ Այսինքն մենք, որ պետության նկատմամբ մեր հարաբերությունը եւ վերաբերմունքը պիտի փոխենք այն տրամաբանությամբ, որ մենք իհարկե արդեն 29 տարվա պետություն ենք եւ այդ վերափոխման process-ը տեղի է ունեցել եւ այն փոփոխությունները, որ Հայաստանում տեղի են ունենում, դրա վկայությունն է, բայց այդ վերաբերմունքի փոփոխությունը եւ այդ վերաբերմունքը ավելի ինստիտուցիոնալ պետքա դառնա։ Հաջորդը, այս ռազմավարության արդյունքում պետքա փոխվի մեր վերաբերմունքը որպես ցանկալի բնակավայր։ Ոչ միայն նրանց համար, ովքեր չեն ապրում Հայաստանում եւ նրանք պետք է ավելի ցանկալի լինի նրանց համար Հայաստանում ապրելը, այլ մեզնից յուրաքանչյուրի համար։ Մենք ավելի ու ավելի մեծ կամ ավելի ու ավելի շատ բնակավայրերում, ավելի ու ավելի շատ տարածքներում մենք պետք է վերափոխենք մեր վերաբերմունքը որպես բնակավայր, այն իմաստով, որ դա մեզ համար պետք է լինի առավել հաճելի, առավել հարմարավետ
Եվ հետագայում մենք կտեսնենք նաև թե ինչ պարամետրեր ենք դրել։ Որպես գրավիչ աշխատավայր։ Այսինքն մենք պետք է ռազմավարությունը կառուցենք այնպես, որ Հայաստանը մեզ համար լինի ոչ միայն ապրելու, այլև աշխատելու ամենագերադասելի վայրը աշխարհում եւ որպես նաև շրջակա մաքուր միջավայր։ Որտեւ այդ ամեն ինչը կապ ունի, վերջո շատ կարեւոր է, թե մենք երբ որ տնից դուրս ենք գալիս եւ գնում ենք մեր աշխատանքին, մենք ինչ ենք տեսնում, կամ ընդհանրապես մեր շրջակա միջավայրի իրավիճակը ինչպիսին է։ Ահա, այսպիսի փոփոխություններ ենք մենք տեսնում որպես նպատակ իմաստ մեր միլիոնավոր հայրենակիցների վերաբերմունքի փոփոխության դեպի Հայաստանի Հանրապետություն, բայց կա նաև հաջորդ խնդիրը, վերափոխենք 100 միլիոնավոր օտարերկրացիների եւ նրանց առաջնորդների վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Սա հաջորդ ռազմավարական խնդիրն է, որտեղ մենք պիտի վերափոխենք այդ վերաբերմունքը որպես գրավիչ ներդրումային վայր, այսինքն ամեն տարվա, ամեն տասնամյակի հետ Հայաստանը պետք է ավելի գրավիչ դառնա որպես ներդրումային վայր, որպես իրավահավասար գործընկեր միջազգային հարաբերությունների համատեքստում, այսինքն ինքնիշխանության համատեքստում եւ իհարկե որպես զբոսաշրջության ցանկալի վայր։ Եվ մենք հիմա դրա արտահայտությունները կտեսնենք, բայց ինչպես ես խոսեցի առաջնորդող արժեքների եւ առաջնորդող նպատակների մասին, մենք այս ամեն ինչը, այս անելիքը ձևակերպել ենք նաեւ 3 առաջնորդող կարգախոսների մեջ։ Այս կարգախոսը հույս ունեմ ձեզ ծանոթ է, Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է, այսինքն այս կարգախոսը ըստ էության ռազմավարական կուլմինացիա է այն նպատակների, որի մասին մենք խոսում ենք։ Հաջորդ կարգախոսը կառուցենք Հայաստանը նորովի, որը էլի հույս ունեմ ձեզ ծանոթ կարգախոս է, որովհետև Հայաստանում շատ բան կառուցված է, բայց այդ կառուցված ամեն ինչը եւ չկառուցված շատ բաներ մենք պետք է տեղավորենք այս ռազմավարական տրամաբանության մեջ եւ պետք է ըստ էության, այո, մեր երկիրը կառուցենք նորովի։ Ըստ էության հուշարձանների պահպանության խնդրից սկսած, մինչեւ մենք հիմա գաղափար ունենք ուսանողական քաղաք եւ ակադեմիական քաղաք կամ ակադեմիական կլաստերներ ստեղծելու, դրանք ամեն ինչը ըստ էության Հայաստանը նորովի կառուցելու խնդրի մեջ են եւ ի վերջո մյուս կարգախոսը, որը բխում է մեր անհատի արժևորումից, Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Ահա ըստ էության սա է մեր ռազմավարության գաղափարական հենքը եւ այս գաղափարական հենքի վրա արդեն ես ուզում եմ ասնել տեսլականի ներկայացմանը։ Սա գաղափար է էներ, որ մենք առավոտյան արթնանում ենք մի օրվա կտրվածքով եւ մենք գիտենք, որ ուզում ենք պիտի գնանք Մատենադարան մասնակցելու այս միջոցառմանը որոշակի հագուստով եւ որոշակի ժամանակացույցով, տեսլականը եւ հետեւաբար այս տեսլականով մինչեւ 2050 թվականը ինչպիսի տեսանելի ցուցանիշներ ենք մենք ուզում տեսնել, որոնք մի կողմից կլինեն ռազմավարության արդյունք, մյուս կողմից կլինեն ռազմավարության իրագործման շատ կարևոր ցուցանիշ։ Եվ ահա մենք առանձնացրել ենք այդպիսի մեր կարծիքով շատ կարևոր ցուցանիշներ եւ տեսլական։ Առաջինը, մինչեւ 2050 թվականը Հայաստանի բնակչությունը հասցնենք առնվազն 5 միլիոնի, այսինքն մենք խնդիր ենք տեսնում, որ մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը պետք է լինի առնվազն 5 միլիոն։ Մինչև 2050 թվականը ստեղծենք 1500 աշխատատեղ։ Խոսքը բնականաբար նոր աշխատատեղերի մասին է։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Եթե դուք ուշադրություն եք դարձնում այս բոլոր տեսլականի սլայդները կապ ունեն մեր 4 առաջնորդող արժեքների եւ 4 առաջնորդող նպատակների մեջ։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ մեր կառավարությունը կարծում է եւ ես չեմ ուզում ասել, որ այլ տարբերակ չկա այլ, բայց ես դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող է մարդը
հաղթահարել աղքատությունը առանց աշխատանքի։ Բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ աշխատանքով աղքատությունը կարելի է հաղթահարել, եթե կրթության արդյունքում ձևավորվել է այնպիսի ներուժ, որը աշխատանքով մարդուն հնարավորություն կտա դուրս բերել աշխատանքից, եւ այստեղ երկու գործող սուբյեկտ կա, մեկը հիշում եք պետականությունը եւ մյուսը անհատը։ Պետականությունը պիտի դրթի, քաջալերի անհատին կրթության եւ այդ կրթության արդյունքում ձևավորված ներուժը աշխատանքով պիտի դառնա աղքատության հաղթահարում։ Խոսքը այստեղ անհատի մասին է, բայց խոսքը նաեւ հանրության մասին է։ 20-ապատկենք Հայաստանի համախառն ներքին արդյունքը։ Ինքը սա ոչ միայն տնտեսական ցուցանիշ է, սա նաեւ ժողովրդագրական ցուցանիշ է, սա նաեւ կրթական ցուցանիշ է, սա նաեւ աշխատանքային ցուցանիշ է։ 7-ապատկենք միջին աշխատավարձ։ Այսինքն մենք այսօր ունենք բազմաթիվ աշխատատեղեր, որտեղ աշխատող մարդիկ իրենց աշխատավարձով ի վիճակի չեն հոգալ իրենց հոգսերը։ Այսինքն այդ աշխատանքը կա, բայց այդ աշխատանքը չի բերում, այսինքն աշխատանքի արդյունքում ձևավորված աշխատավարձը, որը ըստ էության ստեղծարար ներուժի արտահայտման ձև է, չի բերում այդ ցանկալի էֆեկտի եւ հետեւաբար միջին աշխատավարձի 7-ապատկումը մեզ համար խնդիր է։ Իմիջայլոց այս ցուցանիշներից կապված ես ուզում եմ հիշեցնել մեր երրորդ սլայդը, որտեղ մենք ասում ենք ռազմավարությունը կենթանի process է, որտեղ հիմա 7-ապատկենք շատ բնական նույն համախառն ներքին արդյունքի հետ կապված։ Բնական հարցեր կարող են ծագել, բայց ինչ արժույթով, ինչ կուրսով։ Այստեղ կարևորը հասկանալ, արձանագրել, որ մենք ձևակերպում ենք խնդիրը, կուրսերը ընթացքում կփոխվեն, ոչ մի ողբերգություն չկա, եթե հանկարծ պարզվի հնդածս, որ ոչ թե պետքա 7-ապատկենք, այլ 8-ապատկենք, կամ դրամի գնողունակությունն այնպիսին է, որ ոչ թե պետքա 7-ապատկենք, 6-ապատկելն էլ բավարար է։ Այսինքն նկատի ունեմ, այս հատվածներին պետքա վերաբերվել այն երրորդ սլայդի տրամաբանությամբ, որ ռազմավարությունը ինքը կենթանի ապրող մեխանիզմ է։ Մինչև 2050 թվականը առողջ ապրելակերպը դարձնենք ազգային հատկանիշ, կյանքի սպասվող տևողությունը հասցնենք 90 տարվա։ Մենք հետագա սլայդներում անդրադարձ կունենանք այս թեմային, բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ առողջ ապրելակերպը դարձնենք ազգային հատկանիշ։ Եվ այլ սլայդում ես այս թեմային դեռ կվերադառնամ, բայց այդ զանգվածային վերափոխման իմաստներից մեկը պետք է դառնա դա, որ մեզնից յուրաքանչյուրը իր առաջ խնդիր դնի, թե ինքը ինչ ապրելակերպով է ապրում։ Սկսած սննդակարգից, վերջացրած ինչքանով ենք մենք անցկացնում բազկաթոռի մեջ եւ ինչքան ենք անցկացնում բնության մեջ, ինչքան ենք անցկացնում մարզասրահում եւ ընդհանրապես ինչքան ենք ծխում, ինչքան ենք խմում կներեք արտահայտությանս, ինչքանով ենք ինչպես ենք սնվում եւ այդպես շարունակ։ Մինչև 2050 թվականը մեկ շնչի հաշվով ունենանք աշխարհի ամենամարտունակ բանակը։ Ինչ է նշանակում այդ ձևակերպումը։ Սա նշանակում է հետեւյալը, որ մեր մի զինվորը իր սպառազինությամբ, տեխնիկայի մակարդակով, իր անհատական պատրաստվածության մակարդակով պետք է լինի ամենամարտունակը մեկ շունչ ինչ է նշանակում, որ մեր մի զինվորը կարող է դիմակայել, օրինակ, պոտենցիալ հակառակորդի 7 զինվորի կամ 10 զինվորի։ Բնականաբար խոսքը մերկ ձեռքերով դիմակայելու մասին չէ։ Սա ենթադրում է, որ սպառազինության տեխնիկայի եւ ընդհանրապես զինված ուժերի զարգացման մեր տրամաբանությունը պետք է լինի այնպես, որ մենք պետք է մի զինվորի դիմակայությունը ուժեղացնենք։ Ընդ որում կարող է պարզվի, որ զինվորը ոչ թե մարտադաշտում է, այլ օպերատորի սենյակում նստած անում է ինչ-որ գործողություն։ Ունենանք 10 աշխարհի 10 ամենաարդյունավետ հետախուզական ծառայություններից մեկը։ Սա նույնպես շատ կարևոր կետ է մեր տեսլականի, սա ինչ է նշանակում։ Նշանակում է հետևյալը.
իմանանք ավելին այն անհրաժեշտ ինֆորմացիայի, որը մեզ պետք է աշխարհի հետ հարաբերվելու մասին։ Սա նշանակում է հետևյալը. ավելի լավ ճանաչել աշխարհը գործնական առումով եւ հնարավորություն ունենալ հասկանալ, թե ինչու եւ որտեղ է աշխարհը մեզ սխալ հասկանում եւ որտեղա որ մենք պետքա ուղենք մեր մասին պատկերացումները աշխարհում։ Սովորելը դարձնենք ազգային ապրելակերպ։ Սա հենց էլի կապ ունի մեր առաջնորդող արժեքների հետ։ Ընդ որում մենք այստեղ բառերի որոշակի խնդիր ունենք։ Նույն կերպ կարելի է ասել կրթությունը, նույն կերպ կարելի է ասել սովորելը։ Որտեղ կրթություն ասելով մենք իհարկե հասկանում ենք ֆորմալ կրթությունը, բայց ոչ միայն, որովհետև մեր ընկալումը հետևյալն է, որ սովորելը կրթությունը ցկյանս գործողություն է, դա կապ չունի որևէ ֆակուլտետում, որևէ ժամանակաշրջան անցկացնելու հետ։ Մենք ինչքան ապրում ենք, այնքան պետք է սովորենք եւ սա մենք պետքա ձևակերպենք որպես խնդիր։ Ընդ որում խոսքը չի վերաբերվում միայն ասենք օրինակ բժշկին։ Խոսքը վերաբերվում է նաեւ փականակորձին։ Խոսքը վերաբերվում է ավտոմեխանիկին, որովհետեւ իր աշխատանքային ներուժը ինքը իր աշխատանքով ավելի շատ կվաստակի միայն այն պարագայում, եթե ինքը շարունակում է իր աշխատանքի մեջ սովորել, այսինքն ինքը ավելի բարձրորակ ծառայություն է մատուցում եւ այդպիսով իր հաճախորդների շրջանակը ընդլայնում է եւ հետեւաբար սովորելը յուրաքանչյուրի համար պետքա դառնա ազգային, այսինքն պետքա դառնա ապրելակերպ, տաքսու վարորդը որևէ մեկը, որտեւ եթե տաքսու վարորդը օրինակ գիտի, որ երբ որ ինքը հաճախորդին A կետից B կետը տեղափոխելիս միացնում է երաժշտություն, որ այդ հաճախորդին տհաճա, միջազգային ինքը պիտի սովորի հասկանալ մարդու դեմքին նայելով, դա էլ է սովորել, դա էլ է կրթություն, հասկանալ այս մարդուն այս երաժշտությունը հաճելի կլինի, թե տաճ, կամ կարելի է օրինակ հարցնել, ուզում եք երաժշտություն միացնել, թե չէ։ Կամ եթե այդ տաքսու վարորդը պիտի իմանա, եթե ինքը այդ ուղևորին տեղափոխում է ծխելով, մեծ հավանականությամբ հաջորդ անգամ այդ նույն հաճախորդը կխուսափի իր հետ ճանապարհ գնալ։ Եվ ինքը կասի, որ առավոտից իրիկու չարչարվում է, բայց ի վերջո արդյունք չկա։ Ինչու՞։ Որովհետև ինքը իր աշխատանքի մեջ չի սովորում։ Եվ միայն կրթությունն է, որ նրան հնարավորություն կտա հասկանալ իր խնդրեմը, ես ինչի է, որ ես չարչարվում եմ, բայց չունեմ բավարար արդյունք։ Իհարկե, այդտեղ նաև պայմանավորվեցին, որ պետությունը, պետական քաղաքականությունը պետքա նաև այս process-ի, պետությունն ինքն էլ պետքա սովորի։ Իսկ ինչ է, ինքը այնպես չի անում, որ այդ տաքսու վարորդի մոտ չի ստացվում։ Գուցե ինքն էլ ինչ որ բան ունի անելու եւ ինչ որ գործողություն ունի անելու նրա աշխատանքը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Մինչև 2050 թվականը բուհերի միջազգային վարկանիշի առաջին 200-յակում ունենանք առնվազն 3 բուհ։ 3 բուհ Հայաստանի Հանրապետությունում պետք է մինչև 2050 թվականը տեղ գտնի աշխարհի բուհական ռեյտինգի առաջին 200-յակում։ Հայաստանը դարձնենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր։ Ռազմավարական կառուցվածքի առումով ես էլի ուզում եմ ընդգծել, որ ահա այս վերնագրի ներքո լինելու են գործողություններ, պլան, թե կառավարությունը ինչ գործողություններ պետքա ձեռնարկի ժամանակացույցով։ Այսինքն օրինակ մենք հիմա օրինակ ռազմական արդյունաբերության զարգացման ռազմավարությունը պետքա գա եւ միանա այս սլայդին։ Որտեղ այդ ռազմավարության մեջ մենք պետքա պատկերացնենք, թե ինչ գործողություններ պետք է իրականացնենք այսօր, որպեսզի 2050 թվականին կարողանանք արձանագրել կամ տեղեկատվական բարձր տեխնոլոգիաների ոլորտում, որպեսզի 2050 թվականին մենք կարողանանք արձանագրել, որ ունենք բարձր տեխնոլոգիական երկիր։
Իմիջայլոց ասեմ, որ այս ռազմավարության իրականացումը ճիշտ է, ես ասացի, որ հիմա պետք է մեր բոլոր որոշումները լինեն այդպեսին, բայց ըստ էության մեր բոլոր կամ մեծամասնությունը որոշումները այս տրամաբանության հետ կապ ունի։ Մասնավորապես մենք այսօր թվայնացման հետ կապված ունենք, կիբերանվտանգության հետ կապված եւ ոլորտի զարգացման հետ կապված, եւ այդ բոլոր ռազմավարությունները ի վերջո պետք է գան այս մեխանիզմին միանան։ Ունենանք մինչև 10 միլիարդ եւ ավելի արժեքով առնվազն 5 տեխնոլոգիական ընկերություն եւ առնվազն 10,000 աշխատող ստարտափ։ Բնականաբար սա կապ ունեն առաջին տեսլականների հետ, կրթության հետ, համախառն ներքին արդյունքի հետ, աշխատավարձի յոթնապատկման հետ, որտեղ եթե ինչքան շատ այս ոլորտում մենք ներգրավվենք մարդ, մենք չենք կարող ասել, որ այսօր օրինակ գյուղատնտեսության ոլորտում ինչու է եկամուտը ցածր, որտեղ այնտեղ շատ մարդիկ են ներգրավված։ Իսկ այնտեղ ձևավորվող արդյունքը քիչ է, երբ որ նախ մեզ պետք է իհարկե հեսա դրան կանդրադառնանք, բայց մյուս կողմից մենք պետք է այնպես անենք, որ մի միավոր, մի կիլոգրամ լոլիկ աճեցնելու համար, եթե հիմա զբաղված է պայմանականորեն կամ մի տոննա լոլիկ աճեցնելու համար ներգրավված է 10 մարդ կամ 5 մարդ, մեր խնդիրն այն է այնպես անել, որ 2 կամ 1 մարդու ներգրավվածության մենք այդ արդյունքը ստանանք, իսկ այն մնացած մարդիկ ներգրավեն այս ոլորտում, որտեղ արդյունքը ավելացված արժեք եւ աշխատավարձը ավելի բարձր կլինի։ Ունենանք առողջ շրջակա միջավայրով կլիմայադիմակայում եւ էներգոարդյունավետ Հայաստան։ Էներգոարդյունավետ Հայաստանի մասին ես ուզում եմ այսպիսի նյուանս ասել։ Մենք շատ ենք խոսում եւ մենք ծրագրեր ունենք էներգախնայողության վերաբերյալ, նույնիսկ մրցույթ ունենք հայտարարած, որը ցավոք սրտի դեռ ընկերությունները այդքան էլ ակտիվ չեն։ Օրինակ շատ է խոսվում կոմունալ ծախսերի մասին, եւ դա մեր երկրում ամենամեծ հետաքրքրություն ներկայացնող թեմաներից մեկը։ Մենք մեր բնակարանի տաքացման համար ծախսում ենք այդքան գազ եւ էլեկտրաէներգիա, որքան պիտի ծախսենք, որքան օբյեկտիվորեն կարող է անհրաժեշտ լինել մեր բնակարանների տաքացման համար։ Միանշանակ ոչ, որովհետեւ օրինակ մեր բազմաթիվ շենքեր կառուցված են այնպես, որ էներգախնայող չեն։ Եթե այդ շենքերը լինեին էներգախնայող, այդ նույն բնակարանի տաքացման համար մեծ գուցե անհրաժեշտ կլիներ, ոչ թե գուցե, -X% գազ, էլեկտրաէներգիա, սրանից բխող կոմունալ վճարների նվազման եւ հետեւաբար այդ կոմունալ վճարը կարող էր օգտագործվել կրթության վրա, սոցիալական կամ առողջապահական այլ կարիքների վրա։ Եվ հետեւաբար էներգախնայողությունը եւ էներգոարդյունավետությունը շատ կարեւոր է։ Կրկնապատկենք Հայաստանի անտառածածկ տարածքները, գիտեք, հայտնի խնդրեմ է, բայց ցավոք մեր երկրում անապատացման խնդիր կա։ Հիմա նվաճենք 25 օլիմպիական ոսկե մեդալ։ Օրինակ, ինչու է 25 օլիմպիական ոսկե մեդալը կարևոր Հայաստանի համար։ Եթե հիշում եք, մենք ասում ենք փոխենք 100 միլիոնավոր օտարերկրացիների վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ Հայաստանը դարձնենք զբոսաշրջության ցանկալի վայր։ Օրինակ, երկրի իմիջը փոխելու ամենահզոր ձևերից մեկը ունենալ օլիմպիական նվաճումներ։ Բայց եթե մենք ունենք օլիմպիական նվաճումներ, այդ նշանակում է, որ մեր երկրում առողջ ապրելակերպը բավականին տարածվել է, ֆիզիկական կուլտուրան եւ սպորտը բավականին տարածվել է, որովհետեւ այսպիսի ցուցանիշ մենք կունենանք այն պարագայում, ոչ թե այն պարագայում, երբ որ մեր մոտ սպորտով զբաղվում է օրինակ 1000 երեխա, այլ կունենանք այն պարագայում, երբ որ մեր մոտ սպորտով զբաղվում է 50,000 երեխա։ Այս դա հերթին նշանակում է, որ մեր մոտ կրթական ենթակառուցվածքները, մարզական ենթակառուցվածքները եւ ընդհանրապես վերափոխումը տեղի է ունեցել։ Ֆուտբոլի ազգային հավաքականը դարձնենք Եվրոպայի եւ կամ աշխարհի առաջնության մեդալակիր։ Սա էլ նույն համատեքստում է, բայց նաեւ սրանով մենք մեր վերաբերմունքը կփոխենք մեր նկատմամբ, որովհետեւ ամեն այսպիսի մասշտաբի սպորտային հաղթանակ մեծացնում է նույնիսկ մեր ֆերմերի եւ գյուղացու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ։ Ինքը հավատում է, որ ինքը հաղթող հանրության
հաղթող ազգի, հաղթող ժողովրդի ներկայացուցիչ է։ Եվ արդեն արտաքին էֆեկտները արդեն ինքնին հասկանալի։ Նվաճենք շախմատի աշխարհի անհատական չեմպիոնի կոչում։ Մենք վաղուց արդեն այս խնդիրը կարող ենք ռեալիստական համարել եւ սա նույնպես մենք համարում ենք ռազմավարական խնդիր։ Եվ այս ամեն ինչի արդյունքում նաեւ որ Հայաստան այցելող զբոսաշրջիկների թիվը հասնենք տարեկան 15 միլիոնի։ Այսինքն այս բոլոր process-ների արդյունքում Հայաստանի ճանաչելիությունը, հիշում եք, վերափոխենք 100 միլիոնավոր օտարերկրացիների վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ, որպես ցանկալի զբոսաշրջության վայր, որպես ներդրումների վայր, եւ իհարկե պետության քաղաքական հեղինակությունը նույնպես բարձրանում է մարզական, տնտեսական եւ այլ հաջողություններով։ Հիմա մենք խոսեցինք գաղափարի մասին, մենք խոսեցինք գործողության մասին, եթե այն առաջի կառուցվածքի սլայդը հիշում եք, ներողություն, մենք խոսեցինք գաղափարի մասին, խոսեցինք տեսլականի մասին, հիմա մենք պետք է խոսենք գործողության մասին, թե ինչ գործողություն պետք է անենք։ Այդ գործողությունները իրականացնելու համար մենք ձևակերպել ենք 16 մեգանպատակ այս ռազմավարությունը իրականացնելու համար։ Այդ մեգանպատակները արդեն աշխատանքային մակարդակում պետք է ունենան թիրախներ, շատ կարևոր է արձանագրել, որ մենք ասում ենք մինչև 2050 թվականը, բայց մինչև 2025 թվականն էլ է մինչև 2050 թվական, այսինքն պետք է 5 տարիանոց հատված պետք է ունենանք թիրախներ 10-15 եւ այդպես շարունակ։ Այսինքն թիրախը որն է, մենք կոնկրետ ինչ թվային ցուցանիշներ ենք ուզում ապահովենք։ Խնդիրները, ինչ խնդիրներ կան այդ ցուցանիշները ապահովելու համար։ Եվ հաջորդը լուծումները, ռազմավարական խնդիրների հաղթահարման ուղղված կարևորագույն նախագծեր, ծրագրեր, քաղաքականություններ եւ ինստիտուցիոնալ լուծումներ։ Հիմա օրինակ ասեմ, որ այդ գաղափարի մասին ես կուզենայի շատ իմանալ։ Երբ որ մենք ասում ենք մինչև 2050 թվականը բուհերի համաշխարհային ռեյտինգի առաջին 200-յակում ունենալ առնվազն 3 բու։ Այսօրվա մեր կրթական ճարտարապետության մենք դա չենք կարող ունենալ, որովհետև այսօր մեր բուհերը պրիմիտիվ չունեն այն շենքային պայմանները, ամենապարզ բանն եմ ասում, որ միջազգային ստանդարտներով պետք է ունենան։ Եվ հետևաբար այդտեղից այս ռազմավարական խնդրից է գալիս այն գաղափարը, որ մենք գուցե, ոչ թե գուցե, պետք է ուսանողական կամ ակադեմիական քաղաք կամ կլաստերներ ունենանք տարբեր քաղաքներում։ Եվ ահա թիրախ 200-յակում 3 բու խնդիր, իհարկե դա միակ խնդիրը չէ, բայց քաղաքաշինական խնդիրը եւ բովանդակային խնդիրը, որի շուրջ հիշում եք, հիմա Հայաստանում շատ բուռն բանավեճ է։ Եվ լուծում։ Լուծումը իմիջիալոց կարող է լինել մի քանի շերտի։ Ստեղծել ակադեմիական քաղաք։ Բայց այդ քաղաքից ֆիզիկական հատկանիշ ստեղծելուց հետո շատ կարևոր է բովանդակությունը։ Այդ բովանդակությունը ինքը իր հերթին կունենա թիրախներ, խնդիրներ եւ լուծումներ։ Եվ այսպես բոլոր ոլորտներում։ Եվ այսպես որոնք են մեր 16 մեգանպատակները, որոնց լուծման վրա մենք թիրախ խնդիր լուծում տրամաբանության մեջ պետք է աշխատենք։ Կիրթ եւ կարողունակ քաղաքացի եւ հետեւաբար արդեն հիշում ենք, որ քաղաքացիներն են ձևավորում ժողովուրդ, որն է մեր մեգանպատակը՝ գիտելիքի, մշակույթի, գիտակցության, հմտությունների համատարած, ներառական, նորարարական եւ հանրամատչելի զարգացման եւ յուրացման միջոցով ունենանք քաղաքակիրթ, ստեղծագործ, նախաձեռնող, կարողունակ ու մրցունակ քաղաքացի, ում համար իրավունքների իրացումը նույնքան կարևոր է, որքան պարտականությունների եւ պարտավորությունների կատարումը, ով առաջին հերթին ինքը իրեն է համարում սեփական բարեկեցության եւ առողջության պատասխանատու։ Սա այն առողջ ապրելակերպի սլայդը հիշում եք։ Ես մի քիչ կոպիտ օրինակ եմ բերում, կներեք այդ օրինակի մեջ ոչ մի, այսպես ասած, արտասովոր կամ քննադատական բան նկատի չունեմ, դա հավասարապես կարող է վերաբերվել ինձ եւ մեզ բոլորին։ Երբ որ մենք խոսում ենք առողջ ապրելակերպի մասին, տեսեք իրավիճակ, մարդ, որ
ամբողջ կյանքը անխնա օրինակ ծխում է, ամբողջ կյանքը անխնա խմում է, ամբողջ կյանքը անխնա անցկացնում է բազմոցի վրա եւ մի X պահի նրա մոտ առաջանում է առողջական խնդիր եւ նա գալիս է ասում է պետություն հիմա ապահովի որ ես գնամ բուժվեմ իհարկե դա պետության պարտավորությունն է բայց հարց արդյոք այդ նախորդ 25 տարվա ընթացքում այդ քաղաքացին չպետք է պատասխանատվություն ունենար իր առողջության նկատմամբ իհարկե պետք է ունենար եւ նույնը վերաբերվում է նախորդ այս տարի ճգնաժամային տարիա հիմա մի քիչ իրավիճակը եւ հարաբերությունները ուրիշ են նույնը վերաբերվում է աղքատության խնդրին երբ որ մենք տեսնում ենք խնդիր ուղակի չաշխատելու այսօր էլ մենք տեսնում ենք խնդիր ես օրինակ ուզում եմ ձեզ անկեղծ ասել Արցախի շրջանում ես տենց գյուղեր էի մտնում եւ մարդիկ կային գալիս են ինձ օրինակ մի այսպիսի երկխոսություն տեղի ունեցավ ասեց որ գիտես բան ես սոված եմ ապրում ես մի քիչ առաջ այնտեղ ճանապարհին շինարարություն կար այնտեղ շփվել էի եւ ինձ ասել էին որ աշխատող ենք ման գալիս չեն գտնում ես այդ մարդուն ասացի գնա այնտեղ աշխատի ինքը ասում է չհասկացա ես գնամ օրը 5000-7000 դրամով աշխատեմ ես ասում եմ բայց հիմա եկեք հասկանանք դուք սոված եք թե չէ Դուք ճիշտ եք ասում, որ սոված եք, որտեղ եթե որևէ մեկը սոված է, իր համոտ հարց չի ծագում, ես 5000 դրամով աշխատեմ, թե չէ։ Եվ հետևաբար, այ կիրթ եւ կարողունակ քաղաքացի։ Կիրթ չի նշանակում միայն իմանալ, թե որն է աշխարհի ամենաբարձր գագաթը։ Կիրթ նշանակում է նաեւ իմանալ սեփական խնդիրները եւ փորձել հասկանալ այդ խնդիրների պատճառները։ Պաշտպանված Հայաստան երկրորդ մեգանպատակը Այստեղ շատ բան չկա ասելու, պաշտպանված արտաքին ազդեցություններից, ագրեսիայից, ռազմական, տեղեկատվական, կիբերհարցակարգ։ Իմիջիայլոց տեղեկատվական պաշտպանությունը շատ կարևոր է։ Այսօր մեր հանրությունը շատ խոցելի է։ Օրինակ կարող է մեկը դրսից նպատակով ասել գիտեք ինչ, ծախել են Ղարաբաղը։ Ասենք մեկը ինչ որ տեղից, օտար երկրից, հավաստի աղբյուրից։ Եվ Հայաստանում փոթորիկներ կբարձրանան։ Ոնց այդո որտեղ, երբ, ինչի։ Եվ 21-րդ դարում հատկապես տեղեկատվական անվտանգությունը չպետքա անտեսել եւ մենք այսօր տեսնում ենք որ Հայաստանի նկատմամբ տարվում է տեղեկատվական պատերազմ այդ թվում Հայաստանի ներսում գտնվող հիմա արդեն հայտնի որոշակի շրջանակների միջոցով արդյունավետ եւ հաշվետու կառավարում իհարկե սա պետական մարմինների գործունեությունը դարձնենք թափանցիկ հանրամատչելի արդյունավետ վերահսկելի եւ մասնակցային ինչպես նաեւ կերտենք նոր ժամանակների նախաձեռնող արդյունքի միտված բարեվարկության բարձրագույն նորմերին համապատասխանող պատասխանատու եւ արհեստավար հանրային ծառայողներ։ Այստեղ շատ կարեւոր է հաջորդ հարցը, որ ցակելու է հետեւյալն է. ինչպես եք դա անելու։ Հիմա կամ միջև հիմա ինչպես ենք անում, մենք ունենք հանրային կառավարման բարեփոխումների փաթեթ, որտեղ մենք ամեն ինչ քայլ պետք է նկարագրենք, թե ինչ գործողություններ ենք անելու։ Մենք պետք է ի վերջո, գիտեմ, որ դուք էլ բոլորդ շատ բուռն քննարկվում է աշխատավարձերի թեման եւ այլն։ Պետական կառավարման համակարգում պետք է ներգրավեն բարձրորակ մասնագետներ։ Ով է ձեզնից, որ պատրաստ է բարձրորակ մասնագետ դառնալ եւ գա 78000 դրամով աշխատել պետական կառավարման համակարգում։ Եթե նույնիսկ որևէ մեկը գա, ես չեմ հավատում, որ նա գալիս է հանրային այս չափանիշներին համապատասխանելու։ Նա գալիս է բոլորովին ուրիշ խնդիր լուծելու համար։ Առողջ եւ ապահով քաղաքացի ժողովուրդ։ Ստեղծենք անհրաժեշտ բոլոր պայմանները առողջ ապրելակերպի, այսինքն այստեղ նոր անհատի մասին է խոսում, բայց քաղաքական առաջնորդությունն էլ է կարևոր։ Մենք պետք է այդ պայմանները ստեղծենք առողջության պահպանման, վերականգնման եւ արդյունավետ աշխատանքային գործունեության համար, ինչպես նաեւ ապահովենք պետական ամբողջական եւ լիարժեք հոգացություն երեխաների եւ անաշխատունակ խմբերի նկատմամբ։
Երկու կատեգորիա կա, որի նկատմամբ պետությունը պետք է լիարժեք եւ ամբողջական պարտավորություն ստանձնի եւ մենք գնում ենք այդ ճանապարհով։ Մենք հիմա հայտարարել ենք իհարկե այնպես չի որ դա հիմա լիարժեք է։ Մենք ասել ենք մինչեւ 18 տարեկանների հիվանդանոցային կարիքների լուծումը ամբողջությամբ պետք է պետությունը իրականացնի։ Այսօր մենք որոշակի սեգմենտ անում ենք, որովհետեւ գիտեք առողջապահությունը շատ բարդ տեղ է, սկսած բազմաթիվ նրբություններ կան, սկսած վայ այս դեղը խմենք թեզը, բայց քաղաքական խնդիրը դա է եւ անաշխատունակ խմբերի նկատմամբ, որտեղ մարդիկ նաեւ գուցե աշխատանքի մեջ դարձել են անաշխատունակ եւ այս խմբերի նկատմամբ պետությունը պետք է ունենա ամբողջական հոգացություն։ Բազմազավակ եւ բարեկեցիկ ընտանիք։ 3 եւ ավելի զավակ ունեցող ընտանիքները դարձնենք համատարած։ Բնական է հարց է ծագելու ոնց։ Հիմա մենք ունենք օրինակ այս վերջերս կայացրել ենք մի այդպիսի որոշում, որը կապված է հիպոթեկային երեխա ունեցող ընտանիքների հիպոթեկային վարկ ձեռք բերելու արտոնյալ պայմանների հետ։ Շատ կարևոր է, որ մենք հիմա որոշում ենք կայացրել, որ գյուղական համայնքներում նաև չաշխատող մայրերը կստանան խնամքի նպաստ հուլիսի 1-ից հետո ծնված երեխաների համար, իսկ գյուղական համայնքներում չաշխատող մայրերը կստանան նպաստ, իսկ աշխատող մայրերը կստանան կրկնակի ավել նպաստ։ Իրավական Հայաստան։ Ապահովենք սահմանադրական ինստիտուտների հավասարակշռված գործունեությունը եւ համընդհանուր վստահելիությունը, ժողովրդավարությունը, իրավունքի գերակայությունը եւ օրենքի առաջ բոլորի հավասարությունը եւ այլն։ Հիմա ասենք սրա տակ էլի ես ուզում եմ մենք հստակ ընդգծենք, որ սրանք ոչ միայն կարգախոսներ են, այս կարգախոսների ներքո դինելու են եւ կան կոնկրետ գործողություններ։ Օրինակ, ժողովրդավարությունը մենք ո՞նց ենք ապահովում։ Եթե շատ կոնկրետ ասենք, կա մի գործողություն, բացառել Հայաստանում ընտրությունների կեղծելը, բացառել ուղղակի։ Հնարավոր է այդպիսի բան։ Այո, այդպիսի բան հնարավոր է, մի քիչ պետք է չարչարվենք, դրա մասին արդեն խոսել ենք։ Օրինակ, մարդը կարող է քվեարկել միայն մի փաստաթղթով նույնականացման քարտով։ Եվ ընդ որում բոլոր քաղաքացիները նույնականացման քարտով մտնում են տեղամաս, համակարգը ճանաչում է իրեն ավտոմատ եւ բոլոր տեղամասերը առանց բացառության on-line միացված են իրան։ Եթե մարդը միտեղ քվեարկեց, ամբողջ հանրապետության բոլոր ընտրական տեղամասերը իրենք արդեն գիտեն, որ այդ մարդը քվեարկել է եւ բացառվում է, երբ որ ինքը մտնի երկրորդ տեղամաս քվեարկելու, համակարգ կասի, որ դու այսինչ ժամին քվեարկել ես այսինչ տեղամասում։ Եվ դրանով ըստ էության մենք խնդիրը կլուծենք, մյուս կողմից իհարկե պայքարը ընտրակաշարքների դեմ, որը շատ հայտնի թեմա եւ շատ ուրախ եմ արձանագրել, որ մենք արդեն ունենք այդպիսի իրավիճակ, երբ որ մենք ունեցել ենք ընտրություն, որտեղ ընտրակաշարք չի եղել եւ մենք իհարկե հետեւողական շարունակում ենք պայքարը ընտրակաշարքների դեմ եւ նախկինում տեղի ունեցած դեպքերը պետք է արժանանան հիմա էլ տեղի, եթե տեղի ունենան բնականաբար համարժեք արձագանքի։ Մշակված արտադրանքի զանգվածային արտահանում։ Սա շատ պարզ, այսինքն մեր տնտեսություն, մեր շուկան շատ փոքր է եւ մեր ցանկացած տնտեսվարողի նպատակը պետք է լինի աշխարհը գրավել, աշխարհի շուկան գրավելը։ Բայց ես ուզում եմ նորից մենք չթերագնահատենք մեր սպառողական վարքագիծը եւ էլի ուզում եմ բոլորիս կոչ անել, որ մենք տեղական արտադրանքը օգտագործենք, սպառենք, սկսած հագուստից։ Ես օրինակ ինձ հայկական արտադրության հագուստի, ժամացույցի, ցավոք, ինչ հնարավոր է հայկական ունենալ, պետք է ձեռք բերել հայկականը, ձեռք բերել եւ օգտագործել հայկականը։ Իհարկե, նաեւ շուկայական որոշակի տրամաբանությամբ մենք ապահովում ենք նաեւ տնտեսական մրցակցությունը, որպեսզի ձեզ չստիպենք հայկական անորակ արտադրանք գնել։ Դրա համար ազատ տնտեսական մրցակցություն, որ դուք նաեւ ձեր քվեարկությամբ իմիջայլոց առևտուր անելը նկատել եք, դա նույնպես քվեարկություն է, որովհետեւ երբ որ մենք գնում ենք այս կամ այն քաղաքական ուժին ենք ընտրում, նույնն է, երբ որ մենք մտնում ենք շուկա կամ խանութ, գնում ենք ընտրում ենք ապրանք, եւ դա նույնպես քվեարկություն է, եւ այնտեղ քվեարկում ենք քվեաթերթիկով, այստեղ քվեարկում ենք փողով, եւ իմ կոչն է քվեարկեք հայկական արտադրանքի օգտին։ Մաքուր եւ կանաչ Հայաստան, ապահովենք շրջակա միջավայրի համատարած պահպանությունն ու զանգվածային
առողջացումը, բնական պաշարների սահմանափակ եւ պատասխանատու օգտագործումն ու անբարումը իշահ ներկա եւ ապագա սերունդների։ Իմիջիալոց ես ուզում եմ հստակ ասել, որ այս սլայդը չի նշանակում, որ Հայաստանում հանքարդյունաբերություն չպետք է լինի եւ չի լինելու ամենևին։ Սա նշանակում է, որ Հայաստանում լինելու է բարձր ստանդարտի հանքարդյունաբերություն։ Եվ իմիջիալոց ասեմ, անցած տարի, երբ որ մենք խոսում էինք այս թեմայով, տեսեք, այս տարի ճգնաժամը եւ զբոսաշրջությունը գրեթե 0-ի է հասել, եւ եթե մենք հանքարդյունաբերություն, նաեւ շատ ապրանքների արտահանում, եւ եթե մենք հանքարդյունաբերությունը չունենայինք որպես հակակշիռ, մենք այսօր իսկապես շատ խորը կոլապսի մեջ կլինեինք, շատ խորը կոլապսի մեջ։ Այլ բան, որ մենք պետք է ունենանք ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխանող հանքարդյունաբերություն։ Մեր նոր շահգործվող հանքավայրերը պետք է լինեն այդ բարձր ստանդարտի մեջ, իսկ մյուսները, ովքեր կան նախկինից, մենք նրանց պետք է պարտադրենք այդ բարձր ստանդարտները։ 9. Տարածքային խելամիտ զարգացում։ Եվ այստեղ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել գյուղի եւ քաղաքի պատկերի վրա։ Օրինակ, գյուղի զարգացման ամենակարևոր առանձնահատկությունը հետեւյալն է։ Մենք ասում ենք գյուղն ու գյուղատնտեսությունը պետք է իրարից տարբերել։ Որտեւ գյուղը ինչպես քաղաքը, ինչպես թաղամասը, բնակավայր է։ Դա կոնկրետ գործունեության տեսակ չի։ Եվ մենք հիմա Կապսի ջրամբարի կառուցման կապակցությամբ նոր գյուղ ենք հիմնադրելու, այսինքն գյուղը տեղափոխելու են, եւ մենք այստեղ այդ ճարտարապետությամբ եւ քաղաքաշինությամբ կփորձենք ցույց տալ, թե ինչպես պետք է ֆերման հեռու լինի տնից։ Եվ մենք այստեղ օգտագործում ենք հետեւյալ ձևակերպումը։ Օրինակ, քաղաքում բնակվողը կարող է զբաղվել գյուղատնտեսական գործունեությամբ։ Օրինակ, ենթադրենք Երևանի կենտրոն համայնքում բնակվող կարող է ունենալ օրինակ ջերմոցային տնտեսություն Արմավիրի մարզում կամ Կոտայքի մարզում, առավոտ գնա իր ջերմոցային տնտեսությամբ զբաղվի եւ հետ գա։ Եվ մյուս կողմից գյուղում բնակվողը կարող է գիտական գործունեությամբ զբաղվի։ Օրինակ, սրա համար ի՞նչ է պետք։ Մենք այս վերջերս քննարկում ենք հայ-փոստի զարգացման ռազմավարությունը եւ իհարկե մենակ դա բավարար չի։ Բայց մենք ասում ենք, որ հայ-փոստի զարգացման ռազմավարության տրամաբանությունն է սա, որ մենք բոլոր գյուղերում, մեր բոլոր գյուղական բնակավայրերում պետք է ունենանք լարային ինտերնետ։ Որպեսզի այո, մարդը նաև գիտական գործունեությամբ կամ գրական գործունեությամբ կամ լրագրողական գործունեությամբ կամ թեկուզ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատելու հնարավորություն ունենա։ Այսօր Հայաստանում այդպիսի դեպքեր ունենք, իհարկե համատարած չեն, բայց ունենք։ Երբ որ մարդիկ IT ոլորտում աշխատում են, բայց ապրում են գյուղում։ Տարածքային խելամիտ զարգացման 21-րդ դարի օրինակ կենսակերպը։ Այսօր գյուղերում չկա տեղ, որտեղ մարդիկ կամ նույնիսկ մարզկենտրոններում, շատ մարզկենտրոններում չկա ժամանակակից չափանիշներին համապատասխանող սրճարան, որտեղ երիտասարդները կամ կարող են գնալ ուղղակի սուրճ խմել։ Եվ ես ուրախ եմ, որ այս տարի մենք իրականացնում ենք մի գրանտային ծրագիր եւ հիմա քննարկում է մեկ այլ ներդրումային ծրագիր, որտեղ մենք բոլոր մարզկենտրոններում գրանտային ծրագիրը, ես ճիշտ է հիմա չգիտեմ, պիտի որ արդեն ավարտված լինի, մենք ուզում ենք, որ բոլոր մարզկենտրոններում առնվազն ձևավորվի այդպիսի միջավայր, պատկերավոր ասած ակումբ սրճարանային միջավայր, որտեղ նույնիսկ ամենահեռավոր քաղաքում, առայժմ միայն քաղաքում երիտասարդներ հնարավորություն ունենան հավաքվել, քննարկել սուրճի սեղանի շուրջ, բանավեճեր ունենալ քաղաքական, քաղաքացիական եւ իհարկե հասկանալի առողջ տրամաբանությամբ ճաշել, թեյել եւ այլն եւ այդպես շարունակ։ Արտադրողական եւ պատասխանատու ֆերմերություն։ Սա կապ ունի նախորդի հետ, կայացնենք նորարարական արդյունավետ բարձր ավելացված արժեք ստեղծող, սա այն թեման է, որ մի տոննա պամիդորի արտադրանքի համար քանի մարդ է զբաղված։ Այսօր Հայաստանի մեծագույն խնդիրներից մեկը դա է, որ մենք միավոր գյուղատնտեսական արտադրանք ստեղծելու վրա զբաղված են շատ մեծ թվով մարդիկ։ Եվ դրա համար այդ օգուտ չի բերում դա։ Նախ արդյունավետ չի, որ բերքը համ քիչ է, համ այդ քիչ բերքը բաժանվում է շատ մարդկանց որպես արդյունք միջև։ Եվ մենք այստեղ պետք է ունենանք այնպիսի ֆերմերություն, որը նաև պատասխանատու է շրջակա միջավայրի նկատմամբ։ Մենք այսօր ֆերմերության դեպքեր ունենք, երբ որ շրջակա միջավայրը անխնա շահագործվում է, այդպիսի խնդիր մենք ունենք ձկնարդյունաբերության ոլորտում, այդպիսի խնդիր մենք ունենք նաև
հողագործության ոլորտում պարարտանյութերի եւ այլնի չափազանցված եւ չարթարացված օգտագործման ձևով եւ այդպես շարունակ։ Մեծ հայրենադարձություն եւ ինտեգրում։ Մենք սա հասկանում ենք այսպես, ապահովենք ավելի ու ավելի մեծ թվով հայերի կապվածությունը Հայաստանի հետ, որը կարտահայտվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, Հայաստանում անշարժ բիզնես ունենալով, Հայաստան կրթություն ստանալով։ Իմիջիալոց այս սլայդը, այս մեգանպատակը բավականին շոշափելի ծավալներով հիմա արդեն իրագործված է։ Ես չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, բայց Հայաստանում այսօր հազարավոր մարդիկ կան, սփյուռքահայեր ցակումով, որոնք տարվա կեսը ապրում են Հայաստանում, մյուս կեսը ապրում են որևէ երկրում, Եվրոպայում, Միացյալ Նահանգներում եւ ամենուր։ Մանավանդ 21-րդ դարում մարդկանց շարժունակության շատ բնական տեմպի մեջ մենք հայրենադարձությունը միշտ չի, որ հասկանում ենք, որ մարդը տարին 12 ամիս, ընդհակառակը մենք չենք էլ ուզի, որ մենք ուզում ենք, որ բոլորը Հայաստանի քաղաքացիներն իրենք շարժունակ լինեն, հնարավորություն ունենան ճամփորդել, գնալ, գալ, ուրիշ երկրներ տեսնել եւ իմացություն, դա էլ է սովորելու իմիջիալոց շատ կարեւոր մաս։ Ուղղակի գնալ տեսնել ուրիշ տեղ ինչ է կատարվում, ոչ միայն գնալ սովորել օտար երկրի բուհերում, այլ գնալ տեսնել, ուղղակի տեսնել։ Աշխարհի հետ կապված Հայաստանը դարձնենք համաշխարհային ուղևորափոխադրումների, բեռնափոխադրումների տվյալների կարևորագույն հանգույց, որն իրար հետ է ներողություն կապում հյուսիսն ու հարավը, արևելքն ու արևմուտքը, ինչպես նաև աշխարհի հայկական համայնքները։ Վերականգնվող եւ հանրամատչելի էներգիա։ Սա գիտեք Հայաստանը շատ հարուստ է արևային պաշարներով եւ այլընտրանքային էներգետիկան պետքա մեզ համար հասանելի լինի։ Այսօր Հայաստանում ծրագրեր կան, իհարկե, երբ որ գյուղական համայնքներում եւ նաեւ Երևանում, քաղաքային համայնքներում առաջարկում են ծրագրեր արտոնյալ, բայց մենք պետքա իհարկե ծավալները ավելացնենք եւ ելի ուզում եմ հիշեցնել, այս կարգախոսի ներքո կառավարության կոնկրետ որոշումներ, ծրագրեր, գործողությունների բյուջետավորում պետքա տեղավորվի։ Այսինքն սա գործնական կյանքում հիմա առաջիկայում ենթադրենք ռեալ ժամկետը համարենք օրինակ հունվարը, կառավարության ցանկացած որոշում մենք պետք է կարողանանք տեսնել այս ռազմավարության որ տեսլականի, որ մեգանպատակների մեջ ինչ թիրախ է ինքը ձևակերպում եւ ինչ խնդիր է լուծում, ինչ խնդիրներ է արձանագրել եւ ինչ խնդիր է լուծում։ Այսինքն կառավարությունը ընդունեց, չգիտեմ, այսինչ թիվ 816A որոշումը։ Այդ 816 որոշում մենք պետքա կարողանանք ոչ թե կարողանանք, պիտի տեղավորված լինի այս տեսլականի, այս մեգանպատակների, այս գաղափարների եւ թիրախների մեջ։ Գործարարների համար գրավիչ Հայաստան, արդեն ներդրումային միջավայրի մասին է խոսքը։ Գիտելիքահենք Հայաստան, բազմապատկենք եւ հավասարակշռենք համաշխարհային պահանջարկ ունեցող ժամանակակից ապրանքների, ծառայությունների եւ համակարգերի արտադրության համար անհրաժեշտ բարձր տեխնոլոգիաների եւ նորարարությունների ուղղակի եւ անուղղակի առաջարկն ու պահանջարկը։ Այստեղ խոսքը նրա մասին է, որ գիտեք Հայաստանը տրանսպորտային լոգիստիկ որոշակի սահմանափակումներ ունի, բայց ժամանակակից աշխարհում կան արտադրանքներ, որոնք ընդհանրապես ոչ մի տեղից ոչ մի տեղ տանել պետք չի, եւ դրանք ավելի թանկ են, քան միջև հիմա մարդկության ստեղծած մյուս ապրանքներ, օրինակ Facebook-ը։ Facebook պետք չի դնել գնացքի մեջ, կամ ինքնաթիռի մեջ, կամ մեքենայի մեջ, կամ նույնիսկ ճամպրուկի մեջ, եւ ինչ որ տեղից ինչ որ տեղ տանել։ Իրան պետք չի ընդհանրապես որևէ տեղից որևէ տեղ տանել։ WhatsApp-ը, Viber-ը։ Սինք Հայաստանի խնդիրը իր տրանսպորտային շրջափակումը հաղթահարելու, եթե շատ կոպիտ ձևակերպենք, մեզ պետք է այդ կարգի ինչ-որ բան ստեղծել։ Եվ հիշում եք այն մեր ստարտափերի մասին սլայդը եւ այլն եւ այլն։ Think եթե մենք այնտեղ կար որ 10 միլիարդ դոլար արժողությամբ ունենանք մի քանի իմիջիալոց Հայաստանում կան այդպիսի ընկերություններ, որոնք շատ լուրջ տեղ ունեն աշխարհում։ Օրինակ Pixar ընկերությունը
համաշխարհային շուկայում շատ կարևոր տեղ ունեցող են։ Հիմա մենք ամեն ինչ պետք է անենք, որ Pixar-ի շուրջ մյուս կներեք, էլի ընկերություններ կան, ես տենց անունները լավ չգիտեմ, խնդրում եմ չնեղանան մյուսները, որպեսզի այդ ստեղծվի։ Բայց որպեսզի ստեղծվի ամենակարևոր առանձնահատկությունը այստեղ ի՞նչն է, որ պետք է ստեղծվի։ Ամենակարևոր առանձնահատկությունը մարդը անհատն է։ Ես մի առիթով ասել եմ, երբ որ մանուֆակտուրաները ձևավորվում էին Բրիտանիայում 16-17-րդ դարերում աշխատողները հասկանալով, որ իրենց ձեռի աշխատանքը դադարում է, մտնում էին եւ ջարդում էին այդ մանուֆակտուրաները, շատ པարզ թվում է տրամաբանությամբ։ Մարդիկ ասում են, մենք այդտեղ աշխատում ենք, ապրում ենք։ Բայց հիմա մենք որտեղ ենք աշխատելու, եթե մեր գործի 80%-ը անելու է հաստոցը։ Եվ թվում է թե իսկականից մարդկությունը կործանվեց։ Բայց դրա արդյունքում ի՞նչ տեղի ունեցավ։ Ազատվեց մարդկային ռեսուրսը այդ ֆիզիկական աշխատանքից, եւ դրա արդյունքում վերջին 300-400 տարվա ընթացքում ավելի շատ մարդ սկսեց զբաղվել գիտությամբ, ավելի շատ մարդ սկսեց զբաղվել կրթությամբ, ավելի շատ մարդ սկսեց զբաղվել տեխնոլոգիաներով եւ վերջին 200 տարում մարդկությունը տեխնոլոգիապես այնպիսի առաջընթաց ապրեց, որ նախորդ հազարամյակներում ընդհանրապես համեմատելի չի։ Եվ հիմա մեր խնդիրն էլ է այդ, որ ավելի քիչ մարդ զբաղվի լոլիկ աճեցնելով, բայց միևնույն ժամանակ այդ ավելի քիչ մարդը ավելի շատ լոլիկ արտադրի։ Նաև գիտելիքի կրթության, նաև տեխնոլոգիայի հիման վրա։ Իսկ այն մյուսները գնան զբաղվեն հայկական Facebook-ներ, WhatsApp-ներ, չգիտեմ, ինչ որ մի բան։ Ես հիմա չեմ կարող ասել ինչ, որովհետև եթե ասեմ ինչ, կնշանակի այդ արդեն ստեղծված է, եւ հետեւաբար պետք է ստեղծեն ինչ որ բան, որը դեռ ստեղծված չի եւ որը կփոխի աշխարհը եւ առաջին հերթին Հայաստանը։ Եվ այս ամեն ինչի արդյունքում մարզական, տնտեսական եւ այլն ճանաչված, հարգված եւ հյուրընկալ Հայաստան։ Ստեղծենք աշխարհում ճանաչված եւ հարգված Հայաստանի գործուն կերպար, զանգվածային կարգով ներգրավենք թիրախային այցելուների, հանրահռչակենք հայկական մշակույթը, գիտական միտքը եւ քաղաքակրթությունը։ Սա էլ մեր մեգա նպատակների, այսպես ասած, եզրափակիչ մասը։ Մենք մեր ինքնությունը, մեր ազգային պետական ինքնությունը պետք է ուժեղացնենք Հայաստանի Հանրապետություն, բայց դա ուժեղացնելու համար մենք մեր քաղաքակրթությունը պետք է հանրահռչակենք աշխարհում։ Միջալոց դա ճիշտ է, մենք դրանում դնում ենք մեգանպատակ, բայց դրա բոլոր նախադրյալները կան։ Գրիգոր Նարեկացին այսօր աշխարհում շատ մեծ անուն է, բայց արդյոք մենք կարողացել ենք այդ անունը բավարար չափով հանրահռչակենք։ Քանի միլիոն մարդ, օրինակ փողոցում կանգնես, ասես Գրիգոր Նարեկացի, ինք կասի ով է Գրիգոր Նարեկացին։ Երբ որ ասում ենք 100 միլիոնավոր անհատների վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ փոխենք, Գրիգոր Նարեկացիով պետք է փոխել, օրինակ։ Եվ սա է ըստ էության մեր ռազմավարական պատկերացումը մինչև 2050 թվականը մեր անելիքների մասին։ Սա ինչով է կարևոր։ Սա կարևոր է հետևյալով, որ ցանկացած պաշտոնյա, ով առավոտյան արթնանում է եւ գնում է գործի, սկսած վարչապետից, նախարարով, նախարարության աշխատողով, ինքը պետք է իմանա ինքը ինչ է անում, ինքը ինչի համար է աշխատում։ Ինքը ինչի համար է եկել գործ, ինքը ինչ խնդիր ունի լուծում։ Ես գիտեք, այսօր շատ են խոսում պետական կառավարման արդյունավետության մասին, ասում են, որ հեղափոխությունից հետո տենց չի, որ պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացել, կարող է մի բան է ցածրացել է։ Ինչի, որովհետև պարզ բան կա։ Որովհետև նախկինում ասել եմ, կոռուպցիան էլ է կառավարման համակարգ։ Օրինակ նախկինում մարդը, երբ որ շատ պաշտոնյաներ կային, որ գալիս էին առավոտ եւ իրենք գիտեին իրենք ինչ պետք է անեն, իրենք պետք է փող աշխատեն։ Ես շատ ուժեղ մոտիվացիա է աշխատելու։ Հայսկապես։ Հիմա մեծ մասը, բայց ինքը գիտեն, որ դա չի կարելի։ Եթե անեն կբռնեն կդատվեն։ Հետևաբար իրենք ինչ են անում։ Իրենք էս պետք է անեն։ Եվ բայց մեր խնդիրն է, որ մենք բոլորս դա անենք։ Բոլորս։
Հիշում եք տաքսու վարորդի մասին խոսեցի, հիշում եք ֆերմերի մասին խոսեցի, հիշում եք մեխանիկի մասին խոսեցի, դե ուսանողների մասին չեմ խոսում, որովհետև ուսանողները հիմա մեր ամենամեծ շարժիչ ուժը պետք է լինեն։ Մենք բոլորս պետք է սա անենք, բայց ես շատ կարևոր է, որ սա չընկալվի որպես, ասենք այսօրվա քաղաքական մեծամասնության անելիք կամ իր գաղափար։ Մենք ասենք, որ ուզում ենք սա համազգային շարժում լինի, եւ մենք հիմա ամեն շաբաթյա կամ ամեն ամսյա ռեժիմով մենք կազմակերպենք այս թեմայով քննարկումներ։ Հիշում եք, որ մենք ասենք կարծրացած չի, որտեղ այս կարգախոսների մասում սկզբունքորեն բանավեճ չկա, կարող է մեկը ասել 25 մեդալ չէ, 24 մեգա։ Կամ եկեք բանի ֆուտբոլի աշխարհի առաջնության մեդալակիր չդառնանք, այլ վոլեյբոլի, շատ լավ։ Քննարկելի է։ Բայց մեծ հաշվով դրանով նպատակը չի փոխվում։ Իմաստը չի փոխվում։ Վերափոխենք մեր վերաբերմունքը մեր երկրի եւ 100 միլիոնավոր այլ քաղաքացիների վերաբերմունքը մեր երկրի նկատմամբ։ Հաջորդ գործողությունը մենք առաջիկայում Հայաստան 2050 կայք կունենանք եւ այդ կայքը կդառնա նաեւ աշխատանքային հարթակ այս քննարկումների համար, առաջարկներ, քննադատություններ լսելու համար եւ իհարկե ես եթե ուշադրություն դարձրել եք, ես երբ որ մենք մտնում ենք 20 թվական, ես ասացի, որ այլևս մենք անցնում ենք ռազմավարական կառավարմանը։ Իմիջիայլոց ուզում եմ ասեմ, որ այս պրեզենտացիայի ներկայացումը արդեն մի քանի անգամ հետաձգել ենք, որովհետև հասկանալի պատճառներով մենք սա պլանավորում ենք, ճիշտ ասած, առաջին անգամ ապրիլին քաղաքացու օրը ներկայացնել, բայց հայտնի դեպքերի պատճառով հետաձգվեց։ Եվ հիմա մենք այս ռազմավարական կառավարումը պետք է իրականացնենք մեր ամենօրյա աշխատանքով։ Կրթության նախարարության, վարչապետի աշխատակազմի, որևէ նախարարության, որևէ պետական մարմնի, որևէ որոշում պետք է տրամաբանական եւ գործնական կապ ունենա այս ռազմավարության հետ։ Այսինքն, եթե կառավարությունը կայացնում է էներգետիկայի ոլորտում որոշումներ, մենք պետք է նայենք ինչ տեսլական եւ ինչ մեգանպատակ ենք ձևակերպել էներգետիկայի ոլորտում եւ այդ որոշումը պետք է դառնա այս կարգախոսի հրճակված գաղափարի իրագործման մի հատվածը, որովհետեւ այստեղ մի որոշում չի, տասնյակ մինչեւ 2050 թիվը հազարավոր որոշումներ են լինելու, բայց այդ որոշումները շղթայի նման մեկը մյուսին իհարկե պետք է շարունակեն։ Ես այսքանով ավարտեմ, շնորհակալ եմ, մենք պլանավորել ենք, որ մենք այսօրվա միջոցառում պետք է տևի 1 ժամ 30 րոպե, մենք 8 րոպե 50 վայրկյան արդեն 49-48 ունենք, եւ ես կարծում եմ պատեհ կլինի, որ կարող ենք երկու կարճ հարցի ես կարող եմ պատասխանել։ Եթե լսարանում հարց կա, խնդրում եմ ուղղակի ձեռ բարձրացրեք, բայց ընդամենը պատահականության սկզբունքով երկու հոգու կարողանամ ձայն տալ, եթե իհարկե առաջին հարց տվողի հարցը շատ բարդ չլինի, որ ամբողջ ժամանակը տանի։ Խնդրեմ։ Համեցեք։ Եթե կարելի է ներկայացեք։ Բարև ձեզ, ես Համլետ Թորոսյանն եմ, սովորում եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանում։ Շատ շնորհակալություն նման առիթ ընձեռելու համար, հարցս հետևյալն է. ինչ պետությունը ինչ կարող է անել միջազգային կրթական եւ գիտական միջոցառումներին եւ որոշակի այդ ուսանողների մասնակցության աստիճանի բարձրացմանը, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, պլանավորվում է, որ 3 բուհ կունենանք 200 լավագույն 200-ակում։ Ինձ թվում է դա շատ կարևոր է միջազգային ռեյտինգի բարձրացման համար։ Հիմա ես ձեր հարցին այս մեխանիզմի տրամաբանությամբ պետք է պատասխանեմ։ Օրինակ, մենք թիրախ պետք է ձևակերպենք, որ օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուսանող այսօր ենթադրենք սովորում է, ես չգիտեմ թիվը, ճիշտն ասած, արտասահմանյան բուհերում ենթադրենք սովորում է այս պահին 1000 ուսանող։ Ունենք այդքան կունենանք, թե կունենանք մոտավորապես 1000 ուսանող։ Մենք խնդիր ենք ձևակերպում թիրախ,
որ առաջիկա 5 տարվա ընթացքում օտարերկրյա բուհերում սովորող հայաստանցի ուսանողների, Հայաստանի քաղաքացի ուսանողների թիվը պետք է դառնա 3000։ Սա ձևակերպում ենք թիրախ, որը բխում է մեր այն տեսլականներից գիտելիքահենք Հայաստան, ընդ որում այդ թիրախը կարող է կապ ունենալ մի քանի մեգանպատակների եւ մի քանի տեսլականների հետ։ Հաջորդ խնդիրը ձևակերպում ենք խնդիրներ, իսկ ինչու է որ մեզ այսօր ինչն է պատճառը, որ այսօր մենք ունենք ոչ թե 5000, այլ 1000 ուսանող։ Եվ այստեղ գիտելիքն է, որ մենք պետք է հասկանանք, որովհետև կարող է պարզվի, որ մեր դպրոցական ծրագրերն են խնդրեմ։ Որովհետև այդ օտարերկրյա բուհերում սովորելու համար ոչ թե այն պետք է հանձնեն, այլ TOEFL պետք է հանձնեն, մեր դպրոցի երեխեքը TOEFL կա եւ ուրիշ բան։ Մեր դպրոցի երեխեքը իրանք դպրոցը սովորում ավարտում են եւ հետո են իմանում, որ տենց բան կա։ Եվ հետեւաբար կրթության նախարարությունը պետք է ընդունի լուծումներ։ Պետք է ընդունի չափորոշիչները կրթության։ Եվ առարկայական ծրագրերը որտեղ այ ձևակերպի թե մենք ինչ փոփոխություն պետք է անենք մեր չափորոշիչների մեջ, որ լուծենք այդ խնդիրը, որ մեր դպրոցականները դպրոցը ավարտելուց հետո ավելի պատրաստված լինեն միջազգային բուհերում դիմելու եւ ընդունվելու, որպեսզի մենք այդ թիրախը լուծենք։ Ես ձեր հարցին հիմա ես գուցե դուք ակնկալում եք, որ ես ասեմ, այ մենք հիմա կգնանք այսքան հավելյալ միջոց կտրամադրենք, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ բոլոր խնդիրները մենք պետք է հասկանանք նոր։ Որտեղ մենք հնարավոր է նույնիսկ հիմա տրամադրենք 10 միլիոն դոլար այդ խնդրի լուծման համար, բայց մյուս տարի որ հավաքվենք կամ 5 տարի հետո հավաքվենք, պարզվի որ մեր ուսանողների թիվը ոչ թե ավելացել, այլ պակասել է։ Որտեղ այդ գումարները մենք ճիշտ ուղղությամբ չենք։ Դրա համար պետք է ախտորոշել խնդիրը։ Ռազմավարությունը դրա համար է։ Ձևակերպենք թիրախներ, դուրս բերենք խնդիրները, որոնք մեզ ցույց չեն տալիս հասնել այդ թիրախներին եւ հետեւաբար ունենալ նաեւ լուծումներ։ Այ ձեր ասած խնդիրը լուծելու մեխանիզմը ռազմավարությունը, որը իհարկե, որի լուծման արդյունավետությունը կախված է, թե ինչպես կաշխատի կառավարությունը, կրթության, մշակույթի, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, կառավարությունը ընդհանրապես։ Շնորհակալություն։ Եվ իհարկե ուսանողական կազմակերպությունները նույնպես իրենց գաղափարներով հիմնադրամները եւ այդպես շարունակ։ Եվս մեկ հարց էլ այս թևից խնդրեմ։ Մենք 3 րոպե 55 վայրկյան ունենք, եկեք փորձենք տեղավորվել։ Շատ շնորհակալություն հնարավորության համար, ես Հերմինե Կիրակոսյանն եմ։ Մենք այստեղ խոսեցինք բուհերի մասին, սպորտի մասին, բայց չխոսեցինք մշակույթի մասին, որ մշակույթը, օրինակ թատրոնը, կինոն նույնպես ունենան համաշխարհային ճանաչում, ու ինչը էլի կբերի, չէ, թատրոնի կոնկրետ։ Կիրթ եւ կարողունակ քաղաքացի ժողովուրդ, գիտելիքի, մշակույթի համատարած ներառական զարգացման եւ յուրացման միջոցով 2018 թվականից հետո մշակույթի ոլորտում մի բան է փոխվել, մենք հայտարարել ենք, որ մեզ համար մշակույթը կրթության անբաժանելի մասն է։ Եվ նաեւ այդ է պատճառը, որ մեր կառավարությունում կա կրթության, գիտության, մշակույթի։ Մենք մշակույթը համարում ենք կրթության անբաժանելի մաս, բայց մշակույթը համարում ենք կոնտեքստային։ Տեսեք, մենք ունենք այստեղ, ներողություն եմ խնդրում, քաղաքակիրթ քաղաքացի։ Քաղաքակիրթ քաղաքացին մշակութային կյանքով ապրող քաղաքացի է եւ մշակույթն է, որ մեզ տալիս է այդպիսի հնարավորություն։ Եվ մենք ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ 16-րդ մեգանպատակի վրա։ Ստեղծենք աշխարհում ճանաչված եւ հարգված Հայաստանի գործուն կերպար, հանրահռչակենք հայկական մշակույթը, գիտական միտքը եւ քաղաքակրթությունը։ Այսինքն ինչպես է հնարավոր հանրահռչակել հայկական մշակույթը, եթե այն չի դարձել մեր կյանքի անբաժանելի մաս։
Ես այստեղ ժամանակ ունենք, ես ձեզ ուրիշ սլայդ նույնպես կարող եմ ցույց տալ, մշակույթի հետ կապված։ Ազգային նպատակների մեջ, երբ որ մենք խոսում ենք պետության հավիտենականության մասին, տեսեք, խոսում ենք անվտանգային, հանրային, քաղաքական, իրավական, տնտեսական, ժողովրդագրական, միջազգային, կրթական, ինտելեկտուալ, մշակութային, ինստիտուցիոնալ պայմանների ապահովումը, որտեղ ես համոզված եմ, որ չկա պետություն, զարգացած պետություն առանց զարգացած մշակույթի։ Չի կարող ուժեղ պետության մեջ լինել թույլ գրականություն։ Չի կարող այդպիսի բան լինել։ Եթե դուք տեսնեք աշխարհի զարգացած երկրների պատմությունը եւ ուշադիր հետևեք այդ երկրների զարգացման պատմությանը, դուք կտեսնեք, որ մի շարք դեպքերում գրականության արվեստի զարգացումը նախորդել է պետականության զարգացմանը եւ մի շարք դեպքերում ուղեկցվել է դրանով։ Ես 2015 թվականին կամ 14 թվականին իմ Facebook-յան էջում գրառում արեցի, որ ասի այս տարի ես ամանորյա նվեր որպես որոշել եմ, որ նվիրեմ միայն ժամանակակից հայ գրողների գրքեր, որովհետև ես համոզված եմ, որ այդ գրքերի մեջ կա մեր խնդիրների ձևակերպումը եւ հնարավոր լուծումները։ Այնպես որ մշակույթը այս ռազմավարության իրականում բոլոր սլայդներում առանց բացառության ներկա է, պարզապես երբ որ մենք այս ռազմավարության խորքը կներկայացնենք, մենք այդ թեմային արդեն ավելի մանրամասն, մենք այսօր կրթական ծրագրեր ունենք, քո արվեստը դպրոցում եւ այլն, եւ այսպես շարունակ, եւ մեր ժամանակը սպառվեց, հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ մասնակցության համար եւ հույս ունեմ, որ այստեղ է իմ խորհրդական Լևոն Մազմանյանը, ով աշխատանքային պարտականությունների մեջ է լինելու այս ռազմավարության հետագա հանրային քննարկումների եւ մեխանիզմների կազմակերպումը, եւ մենք իհարկե արդեն պայմանավորվել ենք, որ այս թեմաներով կլինեն հանրային քննարկումներ, մենք ուշադիր կլսենք կարծիքները, քննադատությունները, բայց չպետք է մոռանանք, որ ռազմավարությունը ապրող փաստաթուղթ է, ապրող տեսլական է, մի շատ կարևոր կենսական հատկությամբ։ Այն պետք է իրագործել, կյանքի կոչել եւ ես համոզված եմ, որ մենք միասին այն կյանքի կկոչենք։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս անկախության 20-րդ տարեդարձի առիթով, շնորհակալ եմ, ցտեսություն։